Բարձրացան հայտնիստեն Stroni Caribbean Real Estate Financing ընկերության կողմից նույնիսկ կոչվում Blue Investment Corporation մեր մայր ընկերությունն է։ Ինչքան լավ լուրեր ունենք ձեր համար, ինչքան լավ նորություններ, ընդհանրապես նորություններ, լավ կամ վատ նորեն ամեն ինչպես ամեն շաբաթ գախում ունի որ անկյունից, որ տեսանկյունից եք նայում հարցին, because good news is a bad news is a good news։ Նայենք ինչեր ունեցանք անցուդարձեր Շատ կարևոր է մանավանդ տոկոսների համար շատ բավականին լուրեր ունենք նոր ծրագիր ունենք գնողների համար որ $10,000 կրեդիտը եթե հիշում եք կար Օբամայի ժամանակ ունենք ձեր համար այդ նորությունը եթե տուն եք ուզում առնեք մինչև 10,000 հետո մանրամասը կասեմ մտա մասին մեքսից հետո բայց բավականին տեղեկություններ ունենք լուրեր ունենք մանավանդ եթե տուն գնող եք կամ նույնիսկ եթե տուն վաճառող եք Ձեր համար էլ այդ նույն ինսենտիվներ ունենք 10,000 կրեդիտը որ կար նախապես որ Օբամայի ժամանակ ստանում եք տուն առնելուց հիմա ունենք տուն վաճառելուց կամ տուն առնելուց կարող եք այդ նույն մինչև $10,000 ստանալ ու նորեն մանրամասը մեքսից հետո ձեզի կասեմ Սկսենք ամենանկարևոր լուրերից մեկը եւ կարևոր լինելով Կենտրոնական բանկի ժողովներ, որ եթե հիշում եք չորեքշաբթի օրը սպասում էին, որ կենտրոնական բանկի ժողովի ընթացքին ինչ որոշում է տալու, որ արդյոք տոկոսները իջացնելու է, դե ոչ։ Նախքան շարունակեմ, հիշեցնեմ, որ social media-ի վրա որ ցածը տեսնում եք Facebook, Instagram, LinkedIn, տարբեր պլատֆորմերի վրա Ես շաբաթվա մեջ հաճախ այս լուրերը, որ հիմա լսում եք Կիրակի օրերը, շաբաթվա ընթացքին լուրեր եմ տալի, որ շատ ավելի արագոտ եւ անմիջական լուրեր են, քան թե սպասեք մինչեւ Կիրակի այս ծրագիրը նայեք։ Անպայման social media-ով ինձ հետևեք, նույնիսկ TikTok-ի վրա էլ կամ, որ այդ օրվա ինչ որ կարևոր շատ կարևոր լուր կա, ձեզի անմիջապես նույն օրը տեղեկացնում եմ։ Ես հիմա չորեքշաբթի օրվա լուրն եմ ասում, ձեզ, որ անշուշտ նորեն հին լուր չի, բավականի բաներ կախյալ է այս լուրից եւ կապված է, բայց ինչևիցի ուզեցի մետի միայն հիշեցնել, որ կարող եք հետևել մանրամասը, եթե social media-ով իմ հետ կապը պահպանեք։ Ուրեմն կենտրոնական բանկի ժողովը չորեքշաբթի օրը իրենց մայիս ամսվա ժողովն էր, որ FOMC հասկացողության որոշումը տվեց, որ տոկոսները ոչ պետք է իջացնի, ոչ էլ պետք է բարձրացնի։ Այսի նորություն չէր, շուկան արդեն սպասում էր, որ անփոփոխ պետք է պահի տոկոսները, եւ տոկոս անփոփոխ պահելու համար անշուշտ մանրամասերը կա, ինչ ազդեցություն ունի ձեզի, ինչ ազդեցություն ունեցավ ընդհանրապես տուներին, real estate-ին, տոկոսներին, ձեր առօրյա մեքենա, student loan, credit card loans եւ այլն։ Բայց ինչու անփոփոխ մնաց եւ ինչ մոտեցում եւ ինչ առաջարկան, որովհետեւ շուկան ավելի շատ ոչ թե սպասում էր իրենց որոշումին, որոշումը արդեն հստակ էր, այլ որոշումից հետո իրանց զեկույցը որ ծրելու են Զեկույցի մեջ ինչ են ասելու, որ սպասելիքը ինչա լինելու կամ իրենց մոտեցումը կամ տեսանկյունը կենտրոնական բանկին ինչա, դա ավելի կարևոր է, քան թե իրոք actual աշխատանքը որ տանում են, այսինքն միշտ ամեն մարդու համար, որպես investor, որպես businessman, ուզում եք իմանալ, որ վաղը կամ մյուս շաբաթ կամ մյուս ամիս կամ մյուս տարի ինչա ելնելու, այսօրվանը արդեն դուք Խանութը բաց է, այսօր իմանում եք ինչ այլում, վաղը ինչ այլում։ Ուրեմն թերիֆների համար, որ նախագահ Թրամփը որ սկսել այս trade policy-ներ ունենալու համար եւ իմանում ենք, որ էկոնոմին արդեն իր մանրամասի հիմա կասեմ ինչեր ունեն, բայց այս բոլորը որ անորոշ, որ այդ բառը շատ եք լսում երևի մամուլների միջոցով, որ ասում են uncertainty, այսինքն անորոշ վիճակը ստեղծված շուկային համար, ոչ թե real estate-ի շուկան շատ էդի հստակ որոշված է, բարձա ինչա, որ մեքսից հետո ձեզի կասեմ, բայց էկոնոմի անորոշ վիճակը կենտրոնական բանկը էդի նկատի առնելով տոկոսները անփոփոխ թողեց
եւ մնաց 4.25-ից 4.5%-ների մեջ եւ սա նորեն հիշացնեմ, սա կենտրոնական բանկի տոկոսն է, որ պաշտոնական ասում են Fed Funds benchmark rate, որ մեկ բանկ մյուս բանկից overnight իրիկոն կարող են պարկ առնեն, այս այդ տոկոսը չի, որ ժողովուրդն են օգտագործում։ Բայց այս տոկոսը օգտագործում են բանկերը տվյալ բաների համար, ու մեկ հետո կասեմ, բայց կամ ավելի շուտ հիմա ասեմ, ուրեմն commercial loan-երը նրանք որ adjustable commercial loan-ներ են, նույնիսկ fixed-երն էլ, բայց adjustable-ներ ավելի շատ, հետևում են national prime rate։ National prime rate-ը ընդհանրապես այս Fed funds rate, որ նոր ձեզի ասամ 4.25-ից 4.5, մոտարապես national prime rate-ը 3% ավելի շատ է, քան թե Fed funds rate-ը, այսինքն 3% վրա են ավելացնում են։ So եթե ասենք 4.5-ը, 3 ավելացնելով ելնում է 7.5։ 7.5 ելնում է national prime rate, որ հիմա Google անեք national prime rate, կտեսնեք ամեն տեղ գրում է 7.5%։ Այն national prime rate-ը օգտագործում են որպես բուն իր տոկոսը, բուն տոկոս, եւ եթե դուք մեքենա առնելու, ասում okay, prime plus իր շահը, prime-ի վրա ավելացնում է 0.5%, 1%, 2%, so prime plus half, prime plus 25, prime plus inch, so it ելնում է իրան շահը, այսինքն 7.5 plus քառորդ կամ 2 plus կես, ելնում է 7.3 քառորդ կամ 8։ Նույնը ելնում է commercial loan-երի համար, construction loan-երի համար, SBA loan-երի համար, հիմա ելնում է ասում են, չէ, prime առանցի շահի, միայն prime, so 7.5 minimum-ն է ելում։ Եվ նույնն է line of credit-ների HELOC, line of credit, home equity, ինչ բառուց մենք օգտագործենք, բոլորը նույն բանն է նշանակում, այդանք էլ բոլորը prime plus կամ prime 0 ասում է, minimum-ը 7.5 է, հետո կապ ունի credit score-ით, կապ ունի ինչին, կարող է լինի 7.5 plus half, 7.5 plus 1 եւ այլն։ Եվ կան որ ասում են teaser rate, այսինքն 7.5 չի 5.5 է, բայց այդ 5.5-ը միայն 2-3 ամսվա համար կամ 6 ամսվա համար, հետո է թալվես 8.5-ի վրա։ Ինչեւ հստակ լավ տոկոսների մասին, ինչ տոկոսի մասին են խոսում։ Արդյոք տան լոների 30 տարվա վարկերին էլ կախյալ, բոլորովին ոչ, ուղղակիորեն անուղղակի կախյալը, որ 10 տարվա treasury bond-ին ազդում, որ էդի կասեմ ինչն է ազդում։ Տոկոսը չի որ ազդում է։ Տոկոսը չի այլ նախադասություններն է, որ կենտրոնական բանկը կամ կենտրոնական բանկի նախագահան ասել է։ Օրինակ, ժողովից հետո որ ունեցան որ հայտարարան post meeting statement-ի մեջ իրանք օրինակ ասել են the volatility and how that is factoring into policy decision, այսինքն իրան statement-ի մեջ ասել են, որ այս անորոշ տատանվող, նոր բարձր, նոր ցածր հարցերը, որ կա tariff-ին, stock market-ին, economy-ը եւ նկատի առնելով, որ այս policy decision-ը հաշվել նկատի առել այս ամփոփող անշարունակաբար եւ ասում է uncertainty, այդ բառը ասեմ շատ է գործածվելու, այսինքն անորոշ, դեռ հստակ չի uncertainty about the economy outlook այսինքն ինչ որ սպասելիքն է առաջիկա ամիսներ կամ տարվա ընթացքին the uncertainty about the economy outlook անորոշ վիճակը այսօրվա economy ապագա economy-ին has increased further ավելի է շատացի անորոշ վիճակը կենտրոնական բանկի նախադասությունն է ասում որ uncertainty about the economy outlook has increased further ավելի է շատացի այս անորոշ վիճակը որ վստահ չենք վստահություն չի uncertainty այսինքն ոչ թե վստահություն այլ անորոշ The committee is focused to the risk to both sides of dual mandate and estimate that the risk of higher unemployment and higher inflation have risen. So, ասում որ կենտրոնական բանկը նկատի առել եւ ֆոկուս անում եւ նայելա որ երկու հատ անգործությունը որ հիմա գործեր ստեղծվավ ինչպես անցյալ շաբաթ ասանք նոր գործեր ստեղծվել բավականին շատ էր եւ սպասելիքից ավել էր բայց ասում անգործությունը
եւ սղաճը թանկությունը inflation-ը դա ռիսկը ոչ թե հիմա կա, այլ ռիսկը, որ կարող է լինի, մեկ ինչ ռիսկը բարձրացել է։ Եվ այդ ռիսկը, որ բարձրացել է, որ կարող է անկործություն լինի եւ կարող է սղաճու թանկություն լինի, դա նկատի առնելով հիմա քայլ ջվերսան տոկոսները իջացնեն։ Բայց իրանց նախադասության մեջ որևէ տեղ չեն շեշտում, որևէ տեղ չեն օգտագործում բառերը, որ սա թերիֆներին կախյալ է։ Թերիֆ բառը չեն օգտագործում։ Ինչու՞։ Այսինքն եթե կենտրոնական բանկը մտահոգ չի թերիֆների մասին, ինչու՞ չի գործում։ Նույն նախադասությունների մեջ ասում է, որ այսօր սպասում են, որ բավականի մեծ էկոնոմի ազդեցություններ կունենա թերիֆի հարցերը, բայց դեռ հայտնի չի։ So, կարևոր հիմա ինչ է, ինչ ենք սպասում կենտրոնական բանկը բեկանի այս տոկոսների հետ առաջիկա ամիսների մեջ։ Դա է շուկան ուզում տեսնի, լսում է, որ լավ հասկացանք այսօր չի չասրալ, բայց երբ եւ ինչքան դա կարևոր։ Ուրեմն կենտրոնական բանկը շատ ավելի մեղմ ձևի, այսինքն դավիժ, ավելի relax, ոչ թե ավելի շահագրգռված կամ ավելի կոշտ կամ ավելի կոպիտ, որևէ ձևով favor չարավ, այսինքն որևէ ձևով շուկային, որևէ ձևով հանգստություն չտվա, որ հունիսին տոկոսները իջացնելու է, չէ՞ որտեղ ժողով ունեն, չէ՞, հունիսի ժողովը, մայիսի ժողովներ, հունիսի ժողովին արդյոք տոկոսները այն ժամանակ իջացնի, որևէ ձևի այդ ուղղությունը չտվավ։ Բայց կենտրոնական բանկի նախագահ Ջերոմ Փաուելը, երբ որ իրան հարցազրույց ունեցան ժողովից հետո, հարցազրույցի ժամանակ ինքը շեշտավ եւ ասավ տվյալը, որ ես 100%-ով համաձայն եմ իր ասածի հետ։ The economy itself, it's still in solid shape. Economy-ն այսօր առայժմ problem չկա։ Լրիվորեն economy-ն առաջ է այդում։ Նոր գործեր է ստեղծվել, stock market-ը նայեք, ամեն rebound-ներ, ամեն շահերը հետ է եկել, Tesla-ի շահերը ուրբաթ օրը հետ եկավ։ Որևէ economy խոսակցություն կա, թերիֆների հարցերը կա, բայց economy-ն չի կամացացել։ Դեռ ժողովուրդը գումար ծախսում են, դեռ economy-ն լավ է։ Այո, մեկ ինչ տեսան, որ էքսպորտը, որ ելել էր որպես ապրանք, որ եկել է Միացյալ Նահանգներում, Ջերոմ Փաուելը, նախագահ Փաուելը քանի անգամ կրկնա, որ ինձի թուղթի վրա փաստ, ոչ թե փաստ, որ պաշտոնական բոլոր Միացյալ Նահանգների, ոչ թե մեր հոգի Պողոսի խանութի մասին չի խոսքը, ընդհանուր Միացյալ Նահանգների մասին, որ որևէ զեկույց ցույց տվեք, որ այսօր սղաճը թանկությունը առաջ եկել, գործերը չի ստեղծվում, անգործությունն է շատացել եւ էկոնոմին է կամացացել։ Որևէ փաստ չկա առայժմ։ Եվ այս որ տեսան, որ մեկ ինչ էքսպորտը շատացել է, որովհետեւ մանավանդ ընդանք որ սպասում են ավելի շատ կահույքներ կամ ապրանքներ կամ խոհանոցի ապրանք սարսարաններ եւ այլն, էքսպորտը շատացան, որ կարողանան առաջը բռնելու թերիֆները, եթե կարելի է։ Հիմա ինչպես է ազդելու real estate-ին եւ ինչպես է ազդելու տոկոսներին էս իրանց արածը կամ իրանց ասածը։ Երկու բան, առաջինը մենք իմանում ենք, որ 30 տարվա լոները, որ ձեզի անգամներ վերջի 11 տարվա ընթացքին, որ ես այս ծրագիրը ձեր հետ ունեմ, 2014-ին փետրվարից մինչև հիմա 11 տարի եւ 2 ամիս է ձեր հետ այս ծրագիր ունեմ ամեն կիրակի, միշտ հիշացրել եմ, որ 30 տարվա տունի վարկերը կախյալ են 10 տարվա treasury-ին, որ մեկից հետո ստակը ցույց տամ, ցույց եմ տալու։ 10 տարվա treasury բանդը պետական բանդն է, որ այդ ինշուր անում պետությունը 10 տարվա ընթացքին, ասենք օրինակ $1000-նոց թղթատոմսի կառնում ես, $1000 քեզ գարանտի անում 10 տարի հետո, բայց $1000-ի վրա տոկոս է տալի եւ այդ տոկոսը շուկայում վաճառվում է։ 10 տարվա treasury-ին թելադրում է 30 տարվա վարկերի տոկոսը։
10 տարվա treasury-ին, հիմա շատ համառոտ եմ ասում, մանրամաս ասեմ, շատ երկար բեկե 6 ժամ ձեր հետ այս ծրագիրը խոսամ։ Եվ 10 տարվա treasury-ին 10 տարվա treasury բանդը իր բարձրանալ եւ իջնելը մեծամասնությունը կախյալ է էկոնոմիին։ Եվ ինչպես է կախյալ էկոնոմիին։ Եթե էկոնոմին լավ է, 10 տարվա treasury-ին բարձրանում է։ Եթե էկոնոմին վատ է, 10 տարվա treasury-ին կիջնի։ Եթե էկոնոմին լավ է եւ 10 տարվա treasury-ին բարձրանում է, 10%-ն էլ բարձրանում են։ Եթե էկոնոմին վատ է եւ 10 տարվա treasury-ին իջնում է, 30 տարվա տոկոսներն էլ իջնում։ Հիմա այս ասածից մեջ սպասում եք տոկոսները իջնի, ուրեմն package number 1 or package number 2։ Սպասում եք իջնի, այսինքն սպասում եք էկոնոմին վատանա։ Եթե սպասում եք տոկոսները իջնի, հետո տուն առնեք, սպասում եք այն ժամանակ տուն առնեք, որ էկոնոմին լավ չի։ Էսի ըմբռնեք, էսի հասկացեք, էսի ընդունեք, որ հետո իմանաք ինչ է։ COVID-ի ժամանակ հայերի մասին եմ խոսում, մեր որտեղ հայրենով այս ծրագիրը ձեր հետ։ Հույսով եմ մեծամասնություն մեր նայողները հայ են, դե ոչ դժվար հասկանան։ COVID-ի ժամանակ մեծամասնություն տուն գնողները ստացել էին պետական օգնություն, որ COVID-ի համար ծրվեր էր եւ շատ հեշտությամբ ամենին տալիս են։ $20,000-ից մինչև $300,000-400,000 տեսել եմ կամ ոչ միլիոններ։ Տեսել եմ հաճախորդներինս։ Որ very good։ Եվ իրանք օգտագործելով այդ գումարները եւ տոկոսները իջավ, որտեղ էկոնոմին շատ վատ էր աշխարհին, որ առողջակ չկար, ապրանք չկար, այսինքն ռեստորանները լավին աշխատում, մնացած իշխանները վնաս ունեցան եւ օգտագործելով տոկոսներից տուն առան։ Սպասում եք էկոնոմին վատանա ձրի փող բաժանեն, հետո տուն առնեք, որ տոկոսը իջնի 3-ի, այդ օրն եք սպասում, որ պետք է նայեք, որտեղ եք այդ բալանսը պահում, որովհետև եթե սպասում եք էկոնոմին այդքան վատանա, որ ձեզի ձրի փող բաժանեն, by the way, արժեքները ցած չեկան, դա հստակ հակառակը շատ բարձրացան, որտեղ ամեն մարդ ուզեց տուն առնի, ամեն մարդու ձեռը ձրի փող կար, տոկոսներն էլ շատ ցած էր, ամեն մարդու տոննի արժեքները 100% բարձրացան։ So արդյոք այտենց օրվա եք սպասում, որ նորեն տեսնում եք էկոնոմին հարված ստանա, ամեն մարդ գործ չունենա, շատ վատ ելնի, մեզի ձրի փող բաժանեն, տոկոսներ բերեցած, որ ես այդամ տուն առնեմ։ Արդյոք այդան եք սպասում։ Բայց ինչպես միշտ ասել եմ տուն առնելը առաջի պայմանը տուն առնելու համար պետք է որ քո կրպանը թույլատրի որ արդյոք դու տա payment-ը կարող ես վճարես, դե չես կարող վճարես։ That's number 1։ Հիմա տոկոսների մասը պարզ է լավ չէ։ Տոկոսները ինչա մեջ հետո կանդրադառնանք ծրագիրներ ունենք 4-երի մեջ 4.5%, եթե մեկը տոկոսի պատճառով ատուն չի առնում, ցածր ծրագիրներով ունենք։ Եթե մեկ առնում է, որտեվ չի առնում, որտեվ բավականին cash չունի, այդ $10,000 ինսենտիվներ ունենք, որ մեկ հետո ձեր հետ կանդրադառնամ։ Եթե մեկի սպասում որ տուները շատանան ինվենտորին, շատացել, հա, բայց եթե սպասում եք արժեքները իջնի, դեռ սպասեք։ Երևի չեմ ամ երբ, բայց մատ ուրիշ COVID չէ, COVID-ի պատճառով չի իջնի։ Չեմ ամ ինչ պատճառով կիջնի։ Կարող է, ես իմանեմ երբ կիջնի, ասեմ։ Երբ որ գործ չունենաք, անգործություն այնքան շատ լինի բոլոր Միացյալ Նահանգներում, որ ազդեցությունը
ամեն մարդ է զգա, որ նույնիսկ սրճարան եթե ունեք ոչ ոք չգա սուրճ առնելու, եթե նույնիսկ քեբաբի տեղ ունեք ոչ ոք չգա քեզանից քեբաբ առնի, եթե event planner եք ոչ ոք հարսանիքներ մեծ չանի, ոչ ոք փուչիկ ծաղիկներ չառնի, Happy Mother's Day մոռացամ, այդ վերջավորությունը դուք ասին չեմ մոռացել, հետո կկրկնեմ, շնորհավոր մայրերի տոնը։ Ուրեմն եթե անգործությունը շատ շատացավ, արժեքները գգացած, որտեղ ժողովուրդը գործ չունեն տուն առնեն։ So եթե դուք ելնելու եք այդ կատեգորիի մեջ, որ դուք գործ կունենաք, ամենը չեն ունենա, բայց դուք ունենաս, այո, սպասի այդ օրվա։ Եվ չենք իմանում, բայց կարող է գա, անպայման կգա։ Անպայման այդ օրը կգա, մոր կգա։ Բայց մեկ բան ձեզի ես գարանտի կարող եմ անեմ, պաշտոնական հիմա հեռուստատեսությամբ is recorded, այսինքն ես փաստը կա եւ կմնա։ Եթե մեր միջոցով դուք հիմա տուն առնեք, ես ձեզ պաշտոնական կգրեմ կտամ, այսօր եթե տուն առնեք, մինչև 5-ից 7 տարի եթե վնասվակ, ես այդ ձեր վնասները բոլորը հետ կվճարեմ։ Այսօր եթե տուն առնեք եւ 5-ից 7 տարի պահեք, եթե վնասվակ այդ տանի արժեքի իջավ, ես տարբերությունը ձեզի կտամ, գարանտի կանեմ, թուղթի վրա կգրեմ կտամ։ Եվ եթե շահակ, արդյոք շահի կեսը վերցնեմ, էդ էլ գրեմ, ինչ եք կարծում։ Գրեմ, որ եթե վնասվակ լրի վնաս ինձանից, բայց եթե շահակ, շահը բաժանեն կեսով կես։ Համաձայն եք։ Պայմանագիր կստորագրենք։ Համաձայն եք։ Այդտեղից ավել չեմ կարող ձեզի գարանտի տալ, որ ինչքան սպասեք, այնքան կթանկանա։ Եվ այդ մասին առաջի երամսյակը բոլոր Միացյալ Նահանգների հունվար, փետրվար, մարտ, ապրիլի մասին մետրո քաղաքները, այսինքն բուն մեծ քաղաքները Միացյալ Նահանգներինը 228 քաղաքներ, մետրո, այսինքն քաղաքներ, county-ներ, LA County, Miami, San Francisco, Chicago, Las Vegas, New York, Florida եւ այլն, 228 հատ բուն մեծ քաղաքները 189 հատը, այսինքն 83%-ը առաջի երամսյակը 2025-ը շահ են ունեցել, արժեքները բարձրացել է, went up, հունվար, փետրվար, մարտ 2025-ի Միացյալ Նահանգների 228 քաղաքների 189 հատը 83% արժեքները բարձրացել է։ Եվ մեկ մասը 11%-ը double digit է բարձրացել, այսինքն 10%-ից ավել է բարձրացել։ Այո, ճիշտ եք լսում։ Թող համար կարդամ։ Single family existing home sales per նորակառուցների մասին չի խոսքը, վերավաճառվելիք հին տուների մասին է խոսքը, were up 83% of metro markets, 189 out of 228 during the first quarter of 2025. 11% of the tracked metro area recorded double-digit price gains. 11%-ը double-digit բարձրացել է։ Այո։ Այո։ Ամենաշատ home sales ունեցել է South, ելնելով Louisiana, Texas եւ այլն։ 10-ից 6 հատ մեծ մարքետները, 10-ից 6 հատը median price increase was in New York and Ohio. Պատրաստ եք, որ զարմանալի չի իմանում ենք պատասխանը, ուզում եմ դուք պատասխանեք։ 10 հատ ամենաթանկ քաղաքներից, 10 հատ ամենանց բուն մեծ քաղաքներից, որ մետրո քաղաքներն ամեն շատ ժողովուրդ ունի, 10-ից 8 հատը կարծում եք որ նահանգում է։ Մարգորիղա, Կալիֆոռնիա, ճիշտ եք բացակ։ Կալիֆոռնիան ամենաթանկ քաղաքներից 10 հատ ամենաթանկ քաղաքի 8 հատը Կալիֆոռնիայում է։ Հիմա որ դրանք օրինակ, բայց տեղեր կա որ home prices declined, ստանես 2 տարի առաջ,
Եվ հիմա հետա բարձրացել։ Այսինքն 2023-24-ին այս քաղաքները իջեր էին արժեքները, իջեր էին ասելով, որ price reduction են ունեցել համեմատաբար, բայց հիմա առաջի երանգսամին բարձրացան։ Իմանանք որ դրանք են Las Vegas, Salt Lake City, San Francisco եւ Seattle։ Ճիշտ լսացի։ Մեմասը արժեքները իջեր են, հիշում եք, ձեզ ասեմ միայն 83%-ը, չասեմ 100%-ը։ 17% արժեքները իջեն, ինչու, որտեղ գործերը, որ այդ քաղաքներում կար, թեթևացավ, անհայտացավ, այլ պատճառներով գործերը եկել են հիմա, բայց հետ են գալի գործերը, jobs are coming back այդ քաղաքները եւ նորեն կբարձրանա, որ դրանք էին Austin, Texas, San Antonio, Texas, Huntsville, Myrtle Beach, Raleigh եւ Florida markets։ Դրանք իջեր էին, բայց հետ կբարձրանա։ So, is it a good time to buy? Որ այդ հարցումը ամեն շաբաթ, ամեն օր, ամեն տեղ հարցնում ենք, is it a good time to buy? Good time to buy առաջի հերթին նորեն հիշացնեմ ամսական 3000, 4000, 5000, 6000, 10000 ինչ որ payment-ը տայելնելու կարող ես այդ payment-ը վճարես այսօրվա պայմաններով հետո կիչնի, հետո refinance կանես, դա հետովա մասին ենք խոսում։ Կարող է չիջավ, կարող է refinance չանենք, բայց այսօրվա payment-ով կարող ես ապական երկրորդական is the icing on the cake, այսինքն ավելի շահավետ կլինես, եթե իջավ refinance անենք, անպայման։ Բայց արդյոք այսօրվա payment-ը կարող ես վճարես, ուրեմն is the right time to buy, որովհետև սպասես թանկանում է, սպասես, բացի որ նորմալ արդեն թանկանում է, քո նման սպասողներն էլ որ սպասում են, որ կասեն, էլ չսպասենք, տոկոսը իջավ, էլ չսպասենք, պետք է առնենք, էլ չսպասենք, կշատանան նույն պատճառով, որ դու ես քայլվեցնելու, իրանք էլ քայլվեցնեն։ So can't it's early enough։ Եվ չմոռանանք, starter homes չի նշանակում առաջի տունը պետք է պալատ ելնի փուլ, այն օրը մոքի մեծ գնիկ, մեծ որ մեծահասակ, հասում, ասա որ այո, այն օրը գնացել եմ չեմ անում ումի տունը, և իրանց տունից է mansion, և այդենց է արտահայտվում իմ հետ, որ այդ մոք ու իրան կերոշ տունը գնացել այն, և ոզ է mansion, mansion իմանում ես ինչա որ ասպես mansion, 5000 square feet տունը սարկել կամ 8000 square feet տունը սարկել, ասում mansion։ Այդ mansion-ը այտենցի երազում են, որ սես տունում ապրենք, փուլ ունենա, view ունենա, այս ունենա, 13-ը bowling alley ունենա, tennis court ունենա, football field ունենա, indoor pool hall, indoor bowling ունենա, indoor shooting range ունենա, հետո Եվ ես հաճույք ստանալու այդ ամենը, ընտանիքիդ հետ ես ուզում ժամանակ անցացնես, քո երեխաներիդ նայես, կրթությունը, մարզանքները, ամուսնությունը, թոռնիկները, տունում չես նստելու բոլինգ խաղաս ինտեր եւ տիկին միջև նայես երեխեքդ ուր են։ Եվ երեխեքի համար կարևոր չի ամեն օր բոլինգ խաղան կամ shooting range ունենաս քո տան մեջ։ Realistic payment-ով այսօր ասում ես, որ գիտես, մեկը ունի no questions, ունես արա աստված քո հետ, you desperately deserve it, խոշ չկա։ Ես ինքս անձնական շատ մոտիկ, կարող եմ ասեմ, ընտանիքի պես best friend-ներ ունեմ, ընտանիքի պես, որ ինձի վստահությունը եւ իմ վստահությունը ունենցի ունենք, որ միլիոնների մեջ են, այսինքն 200 միլիոն, 150 միլիոն փող ունեն, ոչ թե մի հատ, ոչ թե երկու հատ, եւ իրանք նայում ես տուները նորմալ տուն, չունի mansion, նորմալ տուն, շատ լավ, փուլել ունի, այո, լավ size ապան, որտեղ կյանքը ատա վրա չի։ Դու այսօր ինչքան սպասում ես տուն առնելու համար եւ վարձ ես տալի, այդքան վարձը դու տալիս ես ուրիշի mortgage payment-ը։ Դու սենց մեծ payment տալիս ես։ Միան պետք է որոշես քո տունի payment-ն ես ուզում տաս, թե ուրիշի տունի payment-ն ես ուզում տաս։ Չէ, ուրիշ բան չկա տա մեջ։ Homeless չես, փողոցը չես ապրում, հոթելում չես ապրում։ Հոթելն էլ հոթելի տիրոջ շենքի փողն ես վճարում։
Եվ այդ ես սպասում ենք, որ հանդարտի, Ուկրաինայի պատերազմը վերջանա, Գազայի հարցը լուծվի, թերիֆի, հիմա Չինաստանի հետ խոսում են, արդեն 145-ից ասեմ կարող է իջացնենք թերիֆը 80-ի Չինաստանին, կարող է, և կարծում ամեն մարդ ուրախանում է, ինչ եք ուրախանում, 80%-ը քիչ է, 80%-ը մարքեթը կսպանի, այնպես 10%, Անգլիայի հետ համաձայնվան, անշուշտ Անգլիայի հետ համաձայնվի, ինչու համաձայնվի, որտեղ Անգլիան է ամեն ինչ ասում, Ամերիկան արդեն Անգլիա է, չես կարող Անգլիային որևէ բան ասես, Ամերիկային գջնջի, so սպասում ենք հանդարտ օրեր կա, նորմալ օրեր կա, որ սենցի էլ խոսակցություններ չենի, ես uncertainty և chaos-ը չենի, սպասում ենք այդ օրվա, որ չի ելնի, guess what, ինչու չի ելնի, եսը Հնդկաստանը Փակիստանի հետ պատերազմ սկսավ, միշտ մի հատ պատերազմ ունենալու ես, միշտ մի հատ լուր ունենալու ես, որ ազդելու է, հիմա այդ ելավ, guess what, ինչ որ Հնդկաստանից գալիս էր ստեկան Փակիստանից, հիմա տակ թանկանալու է, ուշանալու է, ապրանք չի գալու, ուր եք, սպասեք, Հնդկաստանի ու Փակիստանի լուրերը ձեր համար ունեն բավականի շատ քանի շաբաթ հետո։ Հիմա ինչ թանկությունները առաջ գալու, սղաճ, որովհետև Հնդկաստանի պատերազմը խանգարելու է։ Ուկրաինային ինչպես խանգարավ, այդքան երկար ռուսականը, պետք էր այդքան երկար որ մեզի ազդեցություն ունեցավ, անշուշտ խանգարավ մեզ, որ այս բիլիոններ դրամը, որ Բայդենը վճարեց, խանգարավ մեր էկոնոմին, մեր բյուջետին, մեր շատ բաներ, որ դուք առօրյա մարդիկ չեք լսում, ինչ չեմ մեղադրում, որտեղ գործը չի։ Քո գործը տենով այդ հասկաս։ Բայց իմ գործս ինչա ձեզի խոստանամ, որ այսօր եթե կարող ես payment-ը տաս, ամեն օր սպասելդ վնասվում ես։ Հիմա, ինչպես եմ կարող մենք օգտակար լինենք։ Մայիս ամսվանից մինչև օգոստոս։ Առայժմ ունենք, եթե շուտով վերջանա ծրագիրը, լուր կտանք, բայց չեմ կարծում։ Ով որ single family house առնի հողով տուն, մինչև $10,000 ձեզի կանխիկ մեր ընկերությունը կրեդիտ կտանք, գումարը կտանք, cash կտանք։ Եթե կոնդոմինիում եք առնելու, մինչև $5,000 ձեզի կարող ենք, ոչ թե կարող ենք, վճարենք credit $5,000 կոնդոմինիումի համար և $10,000 հողով single family-ների վրա լրիվորեն credit կարող ենք տանք։ Արդյոք պարտավոր եք financing-ն էլ մեր հետ անեք, ոչ։ Պարտավոր չէ, կարող եք մենակ real estate-ի մեր մասնաճյուղը օգտագործեք այդ credit-ը ստանալ, լոն ուրիշ տեղից վերցնեք, որ I think it would be անիմաստ, որտեղ մեր ֆինանսավորումը ավելի լավ տոկոսներ կլինի, քան թե ուրիշ տեղեր, բայց կարող եք, այո։ Որովհետև ամեն օր լուրա մեր բանի մյուս շաբաթ ինչ ունենք, GDP-ն ունենք, CPI ունենք, retail sales ունենք, ամեն շաբաթ մեր լուրա գալու, լավ վատ, յո-յո, բասկետբոլի գնդակի նման վերցած։ Եվ այդ վատ ու լավ լուրերը ամեն օր 10 treasury տոկոսները, տանարժիքները միշտ ձեր համար volatility գժվացնում են ձեզի։ Խենթանալու եք, որ որը լսենք, որն է ճիշտ, էսը ճիշտ, այնա ճիշտ, մայ որն է ճիշտ։ Mən անգամ ձեզի ասամ, ես մատ ընկեր ունեի հոկեբուժ Երևանից գողն է 25 տարվա առաջվա պատմությունը էսի որ ասում եմ եւ շատ լավ մարդ է, շատ փորձառու, շատ ինձ ասա որ գիտես ինչ ուրիշ այն ժամանակ երիտասարդ էի ավելի 25 տարվա առաջվա պատմություն ենք ասում, ասա որ այն ժամանակ որ դեռ հարաս globalization-ը ես չկար, հենց հարցերը չկար, այս բաները չկար, շատ ավելի հանդարտ էր աշխարհը, կամ երիտասարդին ամեն ինչ ավելի հանդարտ եմ տեսնում հիմա երիտասարդները they don't care about the rest։ Ինձ ասում գիտես ինչ աշխարհը ասավ, եթե ուզենաս կենտրոնանաս պատերազմները, էկոնոմիները, այն ժամանակ ինձ ասավ, պատերազմները, էկոնոմիները, անցուդարձերը, ներքին, դրսին շատ depressing մատ աշխարհ ենք ապրում։ Բայց ասավ, ամեն մարդու աշխարհը պետք է դու ստեղծես քո աշխարհը։ Ինչպես է ստեղծում քո աշխարհը։ Ստեղծում ես քո անմիջական circle-ի մեջ, այսինքն քո անմիջական մոտիկ ընկերդ, մոտիկ բարեկամդ, մոտիկ քո ընտանիքդ, քո անմիջական քաղաքդ, քո անմիջական դպրոցն ու մշակույթն ու եկեղեցիներն ու ակումբներն ու ինչ որ զբաղվում ես,
քո անմիջականը, քո աշխարհն է։ Եվ այդ վրա պետք է դու կարողանաս կյանքը շարունակես, ընտանիքդ մեծացնես։ Ինձ ինչ Նյու Յորքին չայլում, ինձ ինչ Փակիստանին չայլում, ինձ ինչ Ուկրաինային չայլում։ Արդյոք խանգարում է, անշուշտ խանգարում է, որովհետև globalization ունենք կախել, հիմա շղթայական ձևով իրար կախյալ ենք, կապված ենք, բայց չէ պետք է կենտրոնանամ, չէ պետք է մտահոգվեմ, չէ պետք է մտածեմ, որ Հնդկաստանի պատերը, Չինաստանի թերիֆը ինձ sense կարողանի, ուրեմն ես այսօր տուն չառնեմ, այսօր ընտանիքիս ուրախ չենի, ամառը գալի իմ երեխաներս փուլ չունենան, մեջը լողանան, որովհետև Չինաստանի թերիֆը Դոնալդ Թրամփը որոշել է էս անի կամ էն անի։ Ինձի ինչ։ Ես այսօր պետք է իմ գործս ունեմ, իմ payment-ս կարող եմ տամ, իմ ընտանիքս ունեմ, իմ ուրախությունս ունեմ, այս ձևի պարագարբիոն ինձ $10,000 տալիս է, ամեն ինչ օգնում է։ Has the way of approaching քո աշխարհը եւ քո ուրախությունը եւ ուզենամ մտածենք այդ ամենը, որ ես գործս էտա, ես լսում եմ, ես հետևում եմ, ես մանրա, but that's my job, դա համար դուք չեք անում, ես եմ անում, դա համար ինձ է գալի, ես ձեր համար այդ մտահոգությունները վերցնում եմ ին վրա եւ ես այդ մտահոգությունները, այդ լուրերը փոխանցում եմ, թելադրում եմ, մաղում եմ եւ ձեր համար ներկայացնում եմ ինչ ձեր համար լավ է։ Որտեւ ամեն ինչ ձեր համար չի, նես չի որ loan approval-ը գաս, ինչքան loan approve դեմ ասեմ 1 միլիոն գնացիր, ոչ, նայում եմ ով ես, ինչ ես, արդյոք գործը Չինաստանից ապրանք բերել է Amazon-ի վրա վաճառել է, կամ խանութ ունես, որ Չինաստանի հետ ես միայն 100%-ով աշխատում, դա ուրիշ ձևի կնայենք հարցին։ Բայց եթե դու խանութ ունես, որ ստեղում սուրճ ես վաճառում, who cares Չինաստանը, քեզ ինչ է խանգարելու, սուրճը դու Չինաստանից չի գալի։ Կարող է սուրճիդ բաժակը գալիս, այլ կարող ես Հայաստանից բերես, չեմ կարծում շատ տարբերություն կանի արժեքի մեջ, հակառակը շատ էլ լավ գեղեցիկ կլինի։ So այո, հիմա ուզում եմ տոկոսները նայենք, առաջ նայենք մարքեթը, շուկան ինչպես փակվավ։ It's fantastic, որտեղ շատ ասելիք ունեմ, բայց ասելիքներս ինչ են end of the day։ Ծրագիրներ կան, լոնի ծրագիրներ կան, շատ լավ լոնի ծրագիրներ կա, buy down-ները կա, 4.5%, 4.3 բեքսի դուք անդրադառնանք։ Կարող եք օգտագործել։ Մենք իմանում ենք ինչպես անենք։ Կարևորը այդ առաջի քայլն է, կարևորը այդ սկիզբնական կարող եք մեր website-ի վրա այդ հա, այդտեղում տեսնում եք GribbianGroup.com, այնտեղում payment calculator կարող եք անեք, այնտեղում տուները կարող եք search անեք, այնտեղում շատ տեղեկություններ կա։ Նույնիսկ այս լուրերը ասում եմ, այնտեղում news tab կա, news-ը այդ հա, այնտեղում կարող եք մտնել tab-ից, մյուս անգամ ցույց կտամ բանի վրա, հիմա չունեմ, բայց mən նայենք մարքեթ ուրբաթ ինչպես փակվավ, ուզում եմ տոկոսներ եւ ինչքան լավ լիստինգներ կա, լավ արժեքներով, շատ լավ, I'm surprised։ So mən նայեմ մարքեթը ինչպես փակվավ ուրբաթ օրը։ Ուրեմն Dow Jones-ը 41249, 119 point կորուստ ունեցավ, S&P-ն 5659, 4 point կորուստ ունեցավ, Nasdaq-ը 17928 78 point շահ ունեցավ։ Գերմանական DAX-ը 23499, 146 point շահ ունեցավ, անգլիական FTSE-ն 8554, 23 point շահեցավ, Japanese Nikkei 37503, 574 point շահ ունեցավ եւ չինական Shanghai 3342, 10 point կորուստ ունեցավ։ Քարյուղը էսի կարող եք իմանալ, որ երբ որ tariff թաքեր ելնում է, էկոնոմին լավանում է, քարյուղն է շատանում է, $61 է լավ, $1.10 քարյուղը շատացավ, ոսկին, ինչպես տեսնում եք, safe haven, ժողովուրդը ոսկի են առնում, որ ապահով լինի իրենց փողը, որ դեպ ստակը կորուստ կունենա, ոսկին տունի նման է, շոշափելի է, tangible է, երբ որ ծախես շատ կստանաս, ինչպես real estate-ն է։ 3333, 27 point շահ ունեցավ, ոսկին արծաթը $32, 30 cent շահ ունեցավ, platinum $1000, $20 շահ ունեցավ platinum-ը։ Դոլարը մեկ քիչ նորեն նվազեց, եվրոն $1.12 cent 1 եվրո, անգլիական British pound-ը $1.33 cent 1 դոլար, ամեն 1 pound։ Bitcoin-ը, yes, Bitcoin-ի Coinbase-ը 103000 անցավ, ուրբաթ օրվանը Հայաստանի դրամը 387 դրամը $1։ Էսա հայրենակիցներ 30 տարվա վարկերը 10 տարվա treasury-ն են կախված, կենտրոնական բանկի խոսակցությունը
10 տարվա treasury-ին didn't care, ասում արդեն հոգնանք նույն պատմությունը լսելը։ Հակառակը նայեք այն ժամանակ որ հələ չէր խոսած կենտրոնական բանկը ավելի շատ էր իջեր ասո stable մատ վիճակի մեջ հա տոկոսները։ So տեսակ տոկոս մարքեթը ընդհանրապես դա է։ Հիմա ասեմ տոկոսները նայենք նույնիսկ refinance-ի համար դուք եթե ձեր տոկոսները rate-ը ավելի բարձր անշուշտ բոլոր տոկոսները չեմ կարող ցույց տամ հարյուրներով loan program-ներ կա մեկ քանի ստեմ միան ձեզ ցույց տալի, բայց հեռազանեք refinance-ի համար բավականին շատ կարող ձեզ օգտակար լինեն նամանավան closing cost-ի համար, so mən նայենք տոկոսները խնդրում։ Ուրեմն ստեղ refinance-ի համար եթե ձեր վարկը մինչև $8,000 credit score 781 house հողով տունի մասին է խոսքը, ուրբաթ օրվա տոկոսներն են, միայն refinance rate and term cash out չի 6.375 point-ով Այսի cash out եթե գումար քաշեք տան վրա մինչև $8,000 նորեն 781 credit score-ով 40% equity single family 6.375 point-ով high balance-ները որ ելնում է 806,000-ից 1,200,000 6.875 0 point-ով 6.1 point-ով նորեն 781 credit score-ով single family Այսի շո ամեն ցույց եմ տալի նույնն այլնելու Հիմա եթե ուզում եք cash out անեք եւ credit-ը վատա 620 credit score-ը մինչեւ $8,000 6.425 Սա Fannie Mae-ի first time home buyer-ի օներոչուն էսի seller concession-ը ուրեմն ինչ է էսի նշանակում Եթե 1 միլիոնանոց տուն եք առնում եւ դնում եք 10 կամ 20% կանխավճար քո rate-ը կլինի 6.375 point-ով Հիմա payment կենի $4,900 ասպես լոնի ես $4,900 չեմ կարող վճարեմ այսի 20%-ով ենք հաշվել by the way 20%-ի փարագայում 4.375-ով կարող ես ամիս 3,000 քիչ հա էսի կարող է դարի վերցնենք 4.3 առաջի տարին հետո երկրորդ տարին 500 կբարձրանա երրորդ տարին հետ կտաս հիմա Էսի այն պայմանների տակ, որ դու ծրագիր ունես, որ եթե 3 տարվա մեջ չիջավ տոկոսները եւ 6.3 մնաց, դու այն ժամանակ $5,000 կարող ես տաս։ Բայց եթե իջավ ժամանակի ընթացքին refinance կանեն կպահպանենք ու էլ չբարձրանա։ Այս աշխատանքը եւ այս տոկոսը ստանալու համար սելերը վաճառողը $17,000 դրամ պետք է վճարի։ Եթե սելերը չի կարող վճարի, մենք որպես agent կարող ենք ձեզ օգտակար լինենք։ Տեսակ, ոչ թե 2-1-ով, այլ 6.3-ի 5.3 իջնելու համար, այս 17,000 ելնելու է մոտ $7,000, այդ $7,000-ը մենք ձեզ համար կարող ենք վճարենք, եթե 6.3-ը իջնի 5.3։ Պարզելավ, Սա first time home buyer-ի համար 3% կանխավճարով 6.350 նույն պայմաններով մեկ առաջ ասեմ ստեմնյան կանխավճարն է փոխվում 10% կանխավճարով 6.375 20% down-ով նույն ձևի 6.375 25%-ը նույն ձևի 20 տարվա fix-ը 5.99 1 point-ով 15 տարվա fix-ը 5.5 1 point-ով 10 տարվանը 5.625 High balance-ներով ելում է 8.600-ից 1.200,000 single family residence home եւ հողով տուն եւ 781 credit score լինի եւ primary residence մեջ ապրում ես 6.625 1 point-ով 10,000 կոպա $1 million կոպ loan-ը տա օրինակ 6.605-ը ելում է $10,000 1 point-ը մենք ձեզ $10,000 credit ենք տալի Ուզում ես այս point-ը վճարես կամ չվճարես, քեզի կախյալ է, կարող ես 10,000-ը պահես, այնի վճարես։ 20% կանխավճարով 6.75 point-ով 25 տարվան է նույն ձևի, 20 տարվանը 6.625, 15 տարվանը 6.425։ FHA-ները նույն ձևի ինչպես տեսնում եք, եթե ունեք 3.5% միան կանխավճար, 5.875 FHA-ով։ FHA high balance-ը, որ այսինքն 8.600-ից 1.200,000 5.875 1 point-ով։ Եվ եթե FHA loan ունեք արդեն, FHA-ից FHA, այսինքն ձեր հիմակվա վարկը FHA-նի առանց եկամուտի թուղթի, առանց appraisal-ի, առանց credit-ի, առանց որևէ թուղթի, առանց ծախսի,
մենք կարող ենք ձեր տոկոսը իջացնենք 6.5-ի, 0 ծախս, 0 ոչ մի բան, 0 թուղթ, միայն տոկոսից իջացնենք։ Ջամբոները շատ լավ տոկոսներ են, 6.5% 1 point-ով, սա interest only bank statement program, այսինքն եթե դուք tax return-ները ձերը բավարար չեք ցույց տալի եւ self-employed եք, դուք ձեր անձնական գործ ունեք, մենք օգտագործում ենք ձեր bank statement-ների deposit-ները եւ այդ վրա կարող ենք interest only վճարենք, որ payment-ը քիչ ելնի մինչեւ տոկոսները իջնի, so կարող ենք 6.5 1 point-ով առանց tax return-ի եւ interest only, այսի առանց tax return-ի, բայց interest only չի 6.3։ Այս line of credit-ը մենք առաջի հիշում եք 7.5 ասամ հիլակը որ prime rate-ն է, սա մատ օրինակ է, որտեղ ունենք 7.5-ով, ունենք 7.8-ով եւ ունենք որ 5.99 է, բայց ժամանակավոր է, այսինքն չենք ուզում խափեն ձեզի այդ գործը ստանալու համար։ So տոկոսները անփոփոխ են, շատ լիստինգներ կան, հոյակապ լիստինգներ կան եւ ափսոս չեմ կարող ցույց տամ, որտեղ կարող եմ ասեմ ուզում եմ ձեզ 100-ը ցույց տամ, որտեղ այդքան շատ լավ լիստինգներ են եկել մարքետ, դժբախտաբար շատը չունեմ, timing կարճ է, listing number-ները տեսնելու եք վրևը գրեք, որ ունեք հետաքրքրված կարող եք մոտիկից նայենք, եւ ինչպես ասամ, էսի պարզապես 20 հատն եմ ձեզի օրինակ տալի, երևի 200 հատ կար, որ շատ լավ են, բայց չեմ կարող բոլորը ցույց տամ ձեզի։ So անպայման մատ նայեք, listing number-ները գրեք, հետաքրքրված եք, loan approval-ը վերցնենք, այդքան տունը նայենք loan approval-ով։ Ուրեմն բոլորը միջև ուրբաթ օրվա MLS-ի մեջիներն են։ Ուրեմն Montebello, Wambejo, որտեղ հայ բավականի հայ բնակիչներ ունենք Montebello, եթե ձեր ծնողի համար Wambejo-ում պետք ունեք, շատ լավ արժեք է $368,000 moving condition, $347 homeowners association-ն է, washer dryer hookup-ն էլ ունի, so Montebello-ում եթե Wambejo-ում եք ման գալի ձեր ծնողների ընտանիքի համար, fantastic։ Knonga Park, 2.2 լվացարան, $402 միայն homeowner association-ը, moving condition-ը, պատրաստ վիճակի մեջ մոգի նորեն first time home buyer-ի համար եթե affordability հարցը, payment-ի հարցը, $465,000 you can't go wrong, կարող ես սկսես moving condition եւ ճաշակով, սիրուն, գեղեցիկ, great job done, so անպայման էսի մի բանա որ կարող ես նայես $465,000, ինչ է ասել։ Sherman Oaks 2.2 լվացարան 1369 square feet, so մեկ քիչ մեծոտ է, recessed light-եր ունի, մանրատախտակ ունի, տեսնում ենք նորեն պատրաստ moving condition kitchen like modern brand new $557 homeowners association, ամենալրի moving condition, $695,000 asking price, $507 per square feet, Sherman Oaks, which is a great price, նորեն տեսնեք արժեքները լավ են, բակնին էլ ունի լավ նստելու շուրջ խմելու, it's fantastic. Burbank 2.3 լվացարան 1244 square feet ունի մեծությունն, $850 homeowner association-ը, բայց ունի pool, tennis court, private security, շատ secure է, մանավան ընդանց համար որ security-ն կարևոր է ունենան, ավելի նոր սենյակ ունի garage-ը որպես bonus room, ստա մեջ չի, եթե տունից եք աշխատում, that's fantastic, այս bonus room-ն է, $729,000 asking price, վրևը balcony-նից հացը patio ունի, so հոյակապ պայմանների տակ է։ Simi Valley 3.3 լվացարանի տունի նման է 1602 square feet բավականին մեծ է, բայց homeowner association-ը $210, it's free almost $210, ինչ է, բայց ինչպես եմ տունի նման է $734,000, $458 per square feet, 3 bedrooms, so as a starter, եթե ընտանիքը մեծ է, ննջասենյակներ պետք ունես եւ բակ պետք ունես, here it is, բակն էլ ունես, ննջասենյակներն էլ ունես, private garage-ն էլ ունես, սա UCLA-ից Westwood, եթե երեխաներ ունեք որ Westwood են հետում, Westwood-ը 2.3 լվացարան, huge balcony, moving condition Westwood UCLA-ից հեծանիվով 10 րոպեա, քայլելով 20 րոպեա, 25 րոպե քայլելա, մեքենայով 8 րոպե, եթե UCLA աշակերտներ ունեք, $705 homeowners association-ն է, $1,025,000, որ Westwood-ում $672 per square feet այդ վիճակով տուն շատ դժվար է ճարվի, so եւ այդ վիճակով այդ թաղամասում։
Օ էսի ուզում անպայման տեսնենք, նայեք Malibu 4.3 լվացարան, moving condition homeowner association is շատ affordable, patio-ներ, balcony-ներ ունեն այդ ծովն է էսի, տեսնում եք այդ ծովը, that's your beach view, էսի ննջասենյակից է view-ն, fantastic condition, that's your ocean view right there, ճիշտ է ծովի ափին չի, բայց is right there, քայլելով պարզապես Pacific Pacific Coast Highway անցնում ես is right there, ասել իր garage-ն է, now this is the house right here, that's the beach, էսի Pacific Coast Highway-ն է, ստեյս ճանապարհ ունի քայլելով եթում ես ցած, $99,000 Malibu or 1,600 square feet, եւ very affordable homeowners association, so եթե Glendale ուզում եք 4 bedroom չեք կարող ճարեք, որտեղ շատ թանկ է, էսի առնեք 5 տարի, 7 տարի հետո էսի մայր ինչքանով կծախեք, շատ, okay, նայն տուները, հողով տուները, Silmar 3 ննջասենյակ 2 լվացարան 1556 square feet տունի մեծությունն է, 6700 հողամասի մեծությունն է, $865,000 moving condition, $555 per square feet, որ այս վիճակով Silmar-ում շատ լավ է, ժամանակս արագ է այդում, եկեք մի քիչ արագացնեմ, բայց տեսնում եք it's հոյակապ moving condition, շատ կներեք, ես էլ բակներ ունի։ La Crescenta շատ լավ տուներ է եկե, սա 3 bedroom 2 bath 1351 square feet, 7200 հողամասի մեծությունն է, $1,100,000, is it cheap? No. Is it moving condition? Yes. Արժեքը որ դրա $814 per square feet, այս La Crescenta-ի տեղը թաղամասը եւ այս վիճակի տուն եւ պատրաստ, մեկ քիչ թանկ է, բայց is got a lot of opportunity, որպես affordable price է $1,100,000-ը այդ location-ի համար, այդ քաղաքի համար։ Burbank, 3 bedroom 2 bath 1690 fixer-ը, հին տուն է, բայց $709 է asking-ը, որպես fixer, so $1,200,000 կարևոր չէ $709-ն է։ Եթե կարողանանք $1,100,000-ով առնենք այս unit-ը, տունը, $1,100,000-ով առնենք եւ վրան ծախսես, I don't know, $200,000 կամ ավել $250,000 ծախսես վրան, միջով $300,000 ծախսես, so այդ ելնում է մոտ $200 per square feet, ահագին ապտեք ունի եւ կարող ես ADU սարքես, որտեղ հետևից alley ունի ջոկ, ես տեսեք այս տունն է, այս փողոցն է, այս alley-ն է, այս alley-ից այս հետևի ADU էլ կարող ես սարքես, հետևը այս առաջի տունն է։ Ինվեստորները քերազանեք ձեզ բացատրեմ։ La Crescenta 3 ննջասենյակ 2 լվացարան 1710 square feet, շատ տուներ կա La Crescenta, Glendale, Burbank, լիքն են, մենակ դժբախտաբար ասեմ ամենը չեմ կարող ցույց տամ 1700 square feet-ը եւ $1,249,000 այս վիճակով $730 per square feet-ը դե որ is not a bad condition, մեմ մասը remodeled է, մեմ մասը չի, half and half-ը, բայց կարող ես as-is փոխադրվեց եւ ապրես, տես էսի օրինակ ստեում մեմ մասը արյա, մեմ մաս չի արյա, բավականին մեծ բակել ունես to enjoy your backyard։ Pasadena շատ սիրացի մեծ տունը 4 ննջասենյակ 3 լվացարան, very nice 1762 square feet տունի մեծությունն է, 10,000 square feet հողամասի մեծությունն է, $1,300,000 asking price, որ $737 per square feet, Pasadena-ի այդ թաղամասում that's not a bad price, եւ շատ գեղեցիկ, nice job remodeling, it's great. Pasadena-ի architecture-ները, designer-ները, they're doing a great job. Simi Valley 4 ննջասենյակ 3 լվացարան, սա 2600 square feet, մոկը size-ի պետքություն ունես, 10,000 հողամաս է, unit size, here size, $1,350,000, բայց կարևոր այդ չի, կարևոր $508 per square feet, եթե հիշում եք La Crescenta եւ Burbank, $700-ից $800 են խոսում կամ ավելի շատ $900, սա $500 per square feet, that's the difference, փուլով տունել է, չեմ գահստեմ մեքան հետ ցույց տա, La Cañada Flint Ridge, էսի, նայեք, թանկ է, $1,063 per square feet, հա մի քիչ over the asking price, 1300 square feet, բայց La Cañada-ում 1,400,000-ով ինչ է ճարելու, որ այս վիճակի մեջ լինի, 10,000 հողամասը լինի, usually size and the price La Cañada-ում համապատասխան չի, so is it overpriced? I think so, but because affordability հարց է, ոչ թե size-ի հարց է,
10,000 square feet-ով լա Canada դժվար տուն ճարես այդ վիճակի մեջ moving condition Մատ էլի թե կարելի է տեսնենք ունենք Pasadena 5 bedroom 4 bath beautiful home $687 per square feet 2300 square feet ունի մեծությունն է 15000 հողամասի մեծությունն է moving condition $687 per square feet $1,600,000 asking price Շնորհակալ եմ որ նայում եք եւ հետեւում եք մեր ծրագրին եթե հարցում ունեք pre-qualification-ի համար կամ 10,000 credit-ի համար կամ որևէ բան հեռացանեք որտեղ each case is different each individual is different մենք specifically ձեր համար կարող ենք design անենք what works for you ոչ թե ընդհանուր մամուլն եք լսում կամ ժողովրդական խոսակցությունները Շնորհակալ եմ ստեսություն եւ գանդիպենք ձեզ մյուս շաբաթ եւ շնորհավոր մայրերի տոնը